Գարնանամուտին ընդհարաջ Երևանյան անշտապ զբոսանքների համար երիտասարդ տանիքը օրվա լարված գրաֆիկի մեջ փորձում է միշտ ժամանակ գտնել։ Անուշը ծնվել ապրել է Մոսկվայում ամուսնությունից հետո Իսրայելում, Գրիգորին տանիքը բնակվում էր այնտեղ դեռ 1995-ից։ Մեկ տարի առաջ Հայաստան եկան երեքով, հիմա արդեն 4-ով են։ 10 ամիս առաջ ծնվեց մեր հայկը։ 10 տարեկան էր Գրիգորը, երբ հայտնվեց իսրայելական անծանոթ միջավայրում, Հայֆայ քաղաքում։ Փոքր տարիքում փոփոխություններին հեշտ են հարմարվում, իր մոտը ստացվեց, բայց վերջին տարիներին, երբ արդեն կնոջ հետ Հայաստան այցելը դարձան հաճախակի, Երևանյան արձակուրդներն էլ ավելի երկարատև հասկացան, ուզում են այստեղ ապրել մշտապես։ Այդ մտքի մեջ մի քանի տարի ապրում էինք ու վերջի տարին հասկացանք, որ չէ, պետք է գանք ստեղ։ Իմ համար նա կարևոր է, որ երբեմն խոսի հայերեն, որ երեխան մեծանա հենց միջավայրում, որտեղ որ ինքը կզգա, որ իր մաման ու պապան հենց լավ են զգում, զգում են տանը, որ ինքն էլ կարողանա իր այնտեղ լավ զգա։ Հայաստան տեղափոխվելն արդեն վճռված էր, երբ Գրիգորն իմացավ Իգոր ծրագրի մասին։ IT մասնագետը որոշեց դիմել արտերկրի հեղինակավոր կազմակերպություններում կուտակած մասնագիտական փորձը հայրենիքում նպատակային կիրառել։ Այս հետաքրքրություն եղավ տարբեր նախարարություններից։ Հիմա ես ընդգրկված եմ վարչապետի աշխատակազմում, օգնում եմ թվայնացման, հարցերի լուծման բոլոր պրոցեսներում։ Մասնագիտական հայրենադարձություն Սփյուռքի մեր հայրենակիցների գիտելիքի ներդրում պետական կառավարման համակարգի աշխատանքներում 2020-ից մեկնարկած Իգոր ծրագրի այսպես ասած կոչին տարեկան հարյուրավոր մասնագետներ են արձագանքում ամենատարբեր ոլորտներից, երկրներից, ընտրվում է 50 մասնագետ, արդեն 4-րդ տարին է վիճակագրությունը ցույց է տալիս։ Հայրենադարձությունը, որը մեկնարկային տարում դիտարկվում էր որպես ակնկալվող երկրորդային էֆեկտ, դարձավ առաջնային արդյունք։ Բոլոր մասնակիցները իրենց աշխատանք թողնում են արտերկրում, ավելի բարեկեցիկ կյանքը եւ վերադառնում են հայրենիք։ Սկզբնական շրջանում թվում է, թե վերադարձել են հետ կգնան, բայց փորձ ցույց է տալիս, որ մասնակիցների հայրենասիրությունը դրթում է, որպեսզի ապրեն եւ շարունակեն իրենց հայրենիքում։ Ամեն տարի ունենք մոտավորապես 60-ից 70% հայրենադարձություն, 2023-ին ունեցել են 72% հայրենադարձություն։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակն արդեն սկսել է Իգորցի նոր, արդեն 5-րդ փուլի հայտերի ընդունումը։ Դիմումների սպասում են մինչև մարտի 4-ը։ Պետությունը կստանձնի ընտրված մասնագետների ճանապարհածախսը, աշխատանքային մեկ տարվա ընթացքում էլ ամսական 336,000 դրամ է սահմանված կեցության ծախսերի համար։ Մասնակիցների ներկայացող չափանիշներն անփոփոխ են։ Բակալավրի կրթական աստիճանով թեկնածուն պետք է ունենա 5 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ, մագիստրատուրայի կրթական աստիճանով պետք է ունենա 3 տարվա մասնագիտական փորձ և պետք է Սփյուռքում 5 տարի առնվազն աշխատած կամ սովորած լինի։ Գրիգորի աշխատանքային մեկ տարին կառավարությունում Իգորցով կամ փոփվի սեպտեմբերին, բայց ամենայն հավանականությամբ գործակցությունը դեռ կշարունակվի արդեն սեփական գործընձուկահեռ։ Կշարունակենք այնպես կամավորական կամ կիսակամավորական գործակցել, որովհետև դա օգնությունը պետք է, մարդիկ քիչ են, ու երկրորդը արդեն իմ սեփական աշխատանքի, իմ գործը ինքը դրված է, կաշխատեմ գտնել ինքպես մտածող մարդկանց։ Հայաստանը պետք է դառնա այն տեղը, որտեղ ստեղծվում են նոր տեխնոլոգիաներ։ Անուշն էլ առայժմ իրեն զգում է փոքրիկի խնամքի արձակուրդում, մասնագիտության մոդելյոր դիզայներ է ու ժամանակ հիմա քիչ է գտնում իր սիրած զարդերը պատրաստելու, երբ գործին վերադառնա նոր եռանդով վստահ է, հայաստանյան հաճախորդների պատվերները չեն զիջելու մոսկովյանին։